Ձեզ համար էլ է պարզորեն խոստացված խաղաղությունը Փաշինյանը չի կարողանալու բերել, քանի որ ազգային ժողովում այս անգամ այդքան պատգամավոր չունի, որ խաղաղության պայմանագրի օգտին քվեարկեն։ Հիմա Հայաստանը ոչ մի բան կանխատեսելի չի։ Ինչ կխանգարի։ Ինչ կխանգարի։ Խաղաղության Լպաս չի ընդդիմությունը մանդատները կվերցնի։ Դե ես գիտեմ, որ Ադրբեջանի հետ այդ խաղաղությունը քան էլ հեշտ բան չի էլի որ անես։ Նրանք մի օր ձև են տրամադրված։ Չէ՞։ ո՞նց են տրամադրված։ Դե մեկ որ լսում ենք չեն ասում, Ալիևը չի ասում, գալու ենք մեքենաներով բանով։ Թուրքերին ինչ հավատաց, նրանք ինչ ասում անում են։ Ալիևը միջև մի ինչ ասելա արելա։ Պետք է նրանց պահանջները կատարեմ, չէ՞ որ ստորագրեն։ Կամ մենք պահանջ չունենք։ Մեր պահանջին ով է լսում։ Դե հիմա ասելը ուրիշ է, լինելը ուրիշ է։ Մինչև սեպտեմբերը բավականին ժամանակ կա։ Ինքն էլ չի կարող ասի, որովհետև արտաքին պայմաններից, Ալիևից, Պուտինից, Ամերիկայի պրեզիդենտից միանշանակ պատասխան չես կարող բերել։ Նիկոլ Փաշինյանը սահմանադրական մեծամասնություն չկազմեց, արդեն փաստ է, չէ՞։ Բայց հավաքելու էր։ Ես չգիտեմ, չէր հավաքելու։ Չեմ կարող։ Ամեն դեպքում ժողովրդի ասելով այդ խաղաղության պայմանագիրը կստորագրվի, խաղաղություն խոստացված խաղաղությունը կբերի։ Քանի մեր կողքը մուսուլման է, մենք խաղաղություն չենք տենում։ Կամ մենք կամ իրենք։ Բայց խաղաղություն է խոստացել մարդը, նախաստորագրել։ Խոստանալը ինչ կապ ունի մենք քեզ։ Շատ մարդ շատ բան է խոստալի, բայց արդյունք պետք է ցույց տա։ Ինչ պետք է որ պետությունը մնա ու խաղաղի։ Ոչ ուրիշ ոչ մի բան։ Լավ, դրա համար ամեն մի քաղաքացի մենք գնացել ենք կրվել հաղթող պետություն ենք եղել։ Հաղթող բանակ ենք ունեցել։ Ես ինքս մասնակից եմ վետերան։ Իսկ հիմա եթե Ղարաբաղը մերուցել արդյունք կար որ այդ 5000 զոհ տային